Մեզնից դուրս։ Սահմանը եւահա խաղաղ մահերեն ինձ այցելում, բարեհաճ են նրանք առանց հետին մտքի եւ նրանց սահքը դեպի ինձ, սահքն ուրվագծող անգույն կայծերում, աղետի հետք անգամ չկա, բայց դեռ չկա նաեւ թե ինչ է գրած այնտեղ, որ պիտի գրած լիներ, այնպիսի բաներ, որ մարդը դեռ չի գրել, պրնկին պիտի մոռացվի ելիցը, եւ դրանցից մեկն էլ ահա խաղաղությամբ կբաներ, թե երկինքը որ կա, երկինքը մեզանից դուրս է երիցս, մեզնից դուրս ինչ կա երկինքն է, ինքն է հենց, այս կամ այն ամայն աշխարհում նույնն է մարդը նույն, ան երկինքն է իր սահմաններից կարճած սահմանահերց եւ միշտ անտուն, չեմ հիշի, ում տան առջև էր բալենու, ճյուղերից էին կախված մահերը, կանչող ու կարմիր ու կարմիր, շողշողուն հատ առ հատ, ասես տան անընդհատ խոստում, տունը կարմիրը եւ ահա հիմա արդեն երկինքն էլ ճախրելով առմի, ճխում են այնտեղ, մերձ այն սահմանին, որ կա էլևս միայն իմ խոսքում։